Բարձրաց հարգելի հետևորդներ, այսօր խոսելու եմ լիազորագրիչի զեկավարման ու դրամադրման մասին։ Եթե անձը հարգելի պատjänարներով չի կարողանում մասնակցել իր իրավունքներին ու պարտականություններին վերաբերող ընթացակարգերին, օրինակ, անձը մեկնելու է երկրից, գտնում է ժամկետային կամ պայմանագրային ծառայության մեջ, դատական պաշտպանության նպատակով դիմել է փաստաբանի եւ այլն, ապա նա կարող է տալ հատուկ գրավոր հաստատուղթ, որը հաստատում է Իր անոնից գործելու ներկայացի լիազորությունները։ Այդ փաստաթուղթը լիազորագիրն է, որն անարժեթ է իրավական նշանակություն ունեցող, նաև նոտարական ձև պահանջող գործարքներ կատարելիս։ Լիազորագիրը հաստատում է, որ ֆիզիկական կամ իրավաբանական անձն ունի այլ անձի անոնից պաշտոնական ներկայացիչան իրավունք։ Այն կարող է տրվել որոշակի ժամկետով եւ տարբեր նպատակներով։ Լիազորվողի երկուն պայմանագրեր կնքելու, գույք գնելու, տվյալնում շահերը պաշտպանելու եւալ գործողությունների համար։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիական օրենսգրքի 321-րդ հոդվածի համաձայն լիազորagir է համարվում գրավոր լիազորությունը, որն անձը տալիս է ալ անձի երրորդ անձանց արժև ներգրայացնելու համար։ Լիազորագրին առջև թեմայի շրջանակներում քաղաքացինեն ավելի շատ հոզվում է այն հարցը, թե ինչ պետք է նշվի լիազորագրում։ Լիազորագիրը վավեր է, եթե այն բառնակում է առնվազն հետևյալ վավերապայմանները։ Դրման ամսաթիվը, տեղեկություն լիազորողի եւ ներգրացի մասին ներկաացի լիազորությունների ծավալն ու լիազորողի ստորագրությունը դերման ամսաթիվ կարող է նշվել թվերով կամ բառերով սա շատ կարևոր տեղեկություն է քանի որ լիազորագրի դերման օրվանից է հաշվում ներկաացի լիազորությունների ժամկետը տեղեկություն լիազորողի եւ ներկաացի մասին դրանք են ազգանուն անուն հայրանունը ծննդյան ամսաթիվը եւ այլը նաեւ ազնագրային տվյալները ներկաացի լիազորությունները Այն իրավունքները, որոնք լիազորողը փոխանցում է ներկայացուցչին, պետք է լինեն օրինական, իրականացվելի եւ կոնկրետ։ Այսինքն, նման գործողություն կատարելու համար օրենքով արգելք չլինի, այդ իրավունքը հնարավոր լինի իրականացնել, ինչպես նաեւ հստակորեն սպարիշ նշվի ներկայացիչների ծավալը։ Օրինակ, դուք կարող եք լիազորել անձին կնքել նվիրատվության պայմանագիր, բնականա դรามադրև արձակալությամբ կամ ստանածանորոշ սակայն անհնար է լիազորել ինչ որ մեկին ամուսնանալ կամ ստանալ անձնագիր խորթ է տրում լիազորագրում նշել գործակների կնքման առավելագույն գումարային չափը նաև համառամասն ու հաշկանալի ձևով նշել բոլոր օինական պայմաններն ու սահմանափակումները ինչպես նաև արդյոք ներկայացիչը կարող է վերա լիազորել թե ոչ կախված ներկայացչական լիազորությունների ծավալից լիազորագրերը լինում են մի քանի տեսակի մեկ անգամի Տրվում է 1 իրաբանական գործողություն կատարելու համար, օրինակ՝ բեր կամ ծանր ստանալու կամ ուղարկելու համար։ Հատուկ այս տիպի լիազորագիր տրամադրում է մի շարք նմանատիպ գործողություններ կատարելու կամ вороշակի ժամկետում նույն գործողությունը բարբերաբար կատարելու համար, օրինակ՝ գործը վարել դատարանում, վեց ամիս անընդհատ ստանալ աշխատավարձը եւ այլն։ Ընթանուր ռուսերեն գեներալնի Այս լիազորագրի դեպքում ներկայացնին տրում է առավելագույն լիազորություններ։ Օրինակ՝ գույքի օկտագործում եւ վաճարկ, լիազորողի շահերի ներկայացում բոլոր մարմիներում եւ կազմակերպություններում եւ այլն։ Պետք է հիշել, որ նոտարական ձև պահանջող գործարքներ կնքելու համար լիազորագիրը պետք է վավերացնի նոտարը, ցանկովաբար այդտիսիկ են անշարժ գույքի հետ կապված գործարքները։ Իսկ իրավաբանական անձի անունից լիազորագիր տրվում է նրա ղեկավարի։ Կամ նրա կառնադրությամբ լիազորված մեկ այլ անձի ստորագրությամբ։ Հարգելի հետևորդներ, այսօրվա տեսանյութն Ձեր ուշադրության ներկայացրի այն կարևոր կետերը, որոնք պետք է հաշվի առնել լիազորագրի դերման ժամանակ։ Հաջորդիվ կանդրադառնամ լիազորագրի ժամկետին ու վերալիազորմանը։ Ինչպես միշտ, Ձեզ հուզող հարցերը կարող եք գրել մեկնաբանությունների դաշտում, օգարեք ստորև նշված էլեկտրոնային ፖստին, մեր Facebook-յան ու Instagram-յան էջերին։ Շնորհակալություն դիտելու, արձագանքելու եւ տարածելու համար։